Ռուսաստանի վերաբերմունքի քննարկում ինձ, ես կարող եմ ասել հետևյալը. Ռուսաստանը իր վերաբերմունքը այս ամենի չին արտահայտել էր վաղուց, և ինչ-որտեղ, եթե չլիներ Ռուսաստանի շատ հստակ դիրքորոշումը, որը դեռ չի ստացել իր քաղաքական գնահատականը, երևի չէր առաջանա նաև այս խնդիրը. Կարծում եմ, որ 90-ականների սկզբին կար մեր հասարակության մեջ, մեր ազգի մեջ ինչ-որ պատրանք, որ մեր պատմական ճակատագրերը շարունակելու են զարգանալ զուգահեռ, որ Ռուսաստանը նույնպես ընտրել է եվրոպական ճանապարհ. Այդ պատրանքը իսկապես կար, չեմ թաքցնի, որոշ ժամանակ ես էլ այդ պատրանքի զոհը. Բավական արագ դա հոդս ցնդեց. Արդեն 2005-2007 թվականներին որոշ այդ արարությունները շատերի աչքերը բացեցին. Թեև ես կարծում եմ, որ մենք պետք է 1999 թվականին արդեն ամեն ինչ հասկանայինք, հատկապես հոկտեմբերի 27-ին. Ես չեմ ցանկանա զարգացնել այդ թեման, որտեղ այստեղ նստած է պարոն Արամ Սարգսյան, ով իր ներկայությամբ փաստորեն փակում է այդ թեման. Ռուսաստանը այդ օրը հայտարարեց իլուր աշխարհի և այդ հայությանը, որ Հայաստանի պետական գոյությունը, պետականությունը չի մտնում Ռուսաստանի ծրագրերի մեջ. Մեր անկախ պետական զարգացման պատմությունը շատ կարճ, ես նկատի ունեմ այս հանրապետությունը, ընդհատվեց ըստիս հենց այդ օրը. Եվ հիմա մենք պաստորեն մի կողմից դեռևս գտնվում ենք հոկտեմբերի 27-99 թվականի հետևանքների ներքո, և դրա վկայությունն է եկեղեցական սպասավորի կողմից առաջնորդված այդ շարժումը. Մյուս կողմից մենք հավաքվել ենք, որպեսզի հաղթահարենք այդ մռայլ ժառանգությունը, և ավարտելով խոսքս կասեմ, որ մենք չպետք է մեր քայլերը որոշենք որևէ այլ երկիր, հատկապես Ռուսաստանի ցանկություններով. Մենք դա անում ենք անուն մեր ժողովրդի, մեր երեխաների, մեր պետության ապագայի։ Հարց համեցել ուզում ենք ուզում ենք ուզում ենք Այո, մենք զգուշացնում ենք ամիսներ շարունակ, որ այն ժամկետը, որը տրված է Հայաստանին եվրոինտեգրման հայտը ներկայացնելու, անվերջ չէ, և դա մինչև 2030 թիվը չէ, ինչպես հայտնի է, դա Եվրոմիության ընդլայնման վերջնաժամկետը, որը ընդունված է մոտավորապես 1.5 տարի առաջ. Սակայն հենց 24 թվականը, որը լի է ճգնաժամերով և կտրուկ փոփոխություններով, թելադրում է, որ մենք ոչ թե շտապել, այլ արագ որոշում ընդունելու կարիք ունենք, խիստ անհրաժեշտություն. Եվ այսօր ինձ համար հատկապես երջանիկ օր է, որովհետև մենք ցույց ենք տալիս աշխարհին, որ ժողովրդավարության ձգտումը դա ոչ թե մեկ մարդու, մեկ քաղաքական ուժի, դա հասարակության ցանկությունն է, և այստեղ 4 կուսակցությունների ներկայացիչներն են, ղեկավարներն են, և դա չի սպառում ժողովրդավարական ուժերի ողջ ներքնապնակը. Ես կարծում եմ, որ հենց հիմա է դա անհրաժեշտանել ցույց տալու համար մեր երկրի աշխարհաքաղաքական ընտրությունը. Ես մի անգամ նստել ու հաշվել եմ իմ հաշվարկով, մեր երկար պատմության ժամանակ սա 13-րդ փորձն է, նրա ինչ հիմա անվանում են եվրոինտեգրում, որտեղ այն օրը, այն
առասպելը, որից սկսվում է հայոց պատմությունը, անգամ հայկի ապստամբությունը բելի դեմ, ընդվզումը, դա ես իհարկե չեմ օգտագործի եվրոընտգրում բառն այստեղ, բայց եթե մենք նայենք մեր պատմության ենթատեքստում եւ Տիգրան արքայի եւ Տրթատ արքայի եւ քրիստոնեության ընդունման ես նկատում եւ Կիլիկյան թագավորության եւ առաջին հանրապետության եւ այլ սխրանքները մեր պատմական որ գանձն է որ մեր պատմությունն է, որից չի կարելի ուրանալ եւ մոռանալ դա։ Դրանք միշտ ուղված են դեպի նույն կետը։ Անհատի ազատությունը, մարդու իրավունքները, ազգի ինքնորոշում։ Հենց դա է դրված, որոնք Բաբաջանյան ասեց ԴՆԹ, այո, մեր ԴՆԹ-ն Հայկ Նահապետից հենց դա է։ Ազատվել բռնապետությունից եւ գնալ դեպի ազատություն։ Այսպես որ մենք համեստորեն, բնականաբար ես չեմ հավակնում այս որնանկարների սյուժետների շարնակությունը դառնալու, բայց ես կարծում եմ, որ այն ինչ մենք անում ենք, դա շատ հին ավանդույթ է, դա հնագույն ավանդույթ։ Մենք ոչ մի տեղ չենք գնում, մենք պարզապես վերադառնում ենք մեր ԴՆԹ, մեր օրանը, այնտեղ, որտեղ մեր քաղաքակրթությունը ծնվել է, եվրոպական քաղաքակրթության անկախտելի մասն է Հայաստանը։ Այդպես որ մենք ընդամենը վերականգնում ենք պատմական արդարությունը եւ այս տարի է այն մարտահրավերների պատասխանելու լավագույն ժամկետ։ Շնորհակալություն։ Արուրակ, եթե դուք տակ։ Ես ուզում եմ մտցել մի կարևոր հանգամանք, որն այստեղ կարծես թե բաց է թողնում։ Մեր առաջարկը ոչ միայն և ոչ այնքան իշխանությանն է ուղված, մենք դիմում ենք հայ ժողովրդին, ինչու, որովհետև վերջին օրերին հատկապես և ընդհանրապես, մենք անընդհատ պաստորեն լսում ենք, որ մարդիկ տարբեր խմբեր, կուսակցություններ, անհատներ չեն դիմանում գայթակղությանը խոսել ժողովրդի անունից, մենք առաջարկում ենք լսել ժողովրդին, թող ժողովուրդը խոսի իր անունից եւ ամենակարճ, արագ եւ արդյունավետ միջոցն է հանրաքվել։ Բացի դա, մենք դրանով ուզում ենք գիծ քաշել այն սպեկուլյացիաների, թե ինչ է պետք հայ ժողովրդին, կրկին, հայ ժողովրդը ինքը կորոշի։ Եվ մենք այստեղ իհարկե շատ ենք նեղավոր, եթե մենք կարողանայինք կազմակերպել և կազմակերպվել այդ պատասխանը ստանալու, այդ հարցը տալու տարիներ առաջ, ինչը մենք չարեցինք, չկարողացանք, մենք կխուսափեինք բազմաթիվ կորուստներից, բազմաթիվ սխալներից, մարդկային, տարածքային, դա մեր մեղքն է, որը մենք հիմա այս միջոցով փորձում ենք կավել։ Եթե պետք լինի, իհարկե հանդիպելու ենք վարչապետի հետ, ազգային ժողովի նախագահի հետ, արդեն խոսել եմ ես ազգային ժողովի նախագահի հետ, քննարկումներ ենք ունենալու առաջիկայում ազգային ժողովի նախագահի հետ, վարչապետին կամ կառավարությունը, մենք դիմում ենք հասարակությանը, որպեսզի այդ ճնշումը լինի ոչ թե 4 հոգուց կամ 4 կազմակերպություններից, որ դա լինի համազգային, նաև սփյուռքը ներառյալ ճնշումը այդ հարցը դնելու օրակարգի մեջ եւ քննարկելու եւ պատասխան ստանալու։ Կա կոմունիկացիա, այդպես ասեմ, բայց այստեղ ես ուզում եմ հատկապես մենք բարերը ճիշտ նաեւ ընտրենք։ Պան Խզմալյանը ճնշում բառն է օգտագործում ոչ բուն ճնշման իմաստով։ Ես կարծում եմ մենք այս հարցում համախոհություն ունենք իշխանության հետ։ Եվ իշխանությունը ևս հայտարարել է, որ ինքը այս օրակարգի կրողն է։ Մենք ավելի շատ կարծում եմ, որ ժամկետների շուրջ պիտի քննարկում ունենանք, ուրիշ խանգարող որևէ բան չկա։
դուք վրացական օրինակն եք վերում, իդեպ Վրաստանում քանրակվե չի եղել եվրոպական միության անդամակցության։ Սաակաշվիլին վերել ամրագրել է ուրեմն սահմանադրության մեջ, որ դա իրենց ուրեմն քաղաքականությունն է, իրենց ապագանը։ Ես կարծում եմ, որ մենք շատ ավելի կուժեղացնենք մեր հայտը, եթե մենք գնանք հանրակրվեի ճանապարով, այո, եւ ֆիքսենք նոր սահմանադրության մեջ, որ եվրոպական միության անդամությունը եւ եվրատլանտյան հերանակարները հայ ժողովրդի ուրեմն գերակա, այսպես նպատակն է եւ առաջնորդող ուրեմն արժեքն է։ Սա է մեր պատկերացումը եւ ես կարծում եմ, որ այո, բանը չի հասնելու հաստատ ճնշմանը, պարոն Խոսմալյան, եւ մենք համախոհ կերպով առաջ ենք ընթանալու իշխանությունը։ Եթե դուք տակ մեկ նախադասություն պարոն Արամ Սարգսյանի եւ պարոն Լևոն Շիրինյանի հետ, մենք 2-3 տարի քննարկում ենք վարչապետի հետ արտախորհրդարանական ձևաչափով նաեւ այդ հարցը, եւ իմ գործընկերները ցույց են տա, որ ես սխալվեմ։ Այո, ես չեմ ասում ճնշում բառը, միգուցե դա, բայց այդ քննարկումը այդքան սահուն չէր։ Այո։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ երբ որ մենք առաջին անգամ հանդիպեցինք, ես անձամբ 21 թվականի մեր առաջին փոխանակած խոսքերը այն էին, որ ես այստեղ ევրոընտագրման օրակարգով եմ գալիս, եւ դուք տեսնում եք, որ սա երկնքից ընկած բան չէ, դա նաեւ մեր ընդհանուր միասին, ձեզ հետ միասին, լրագրողների հետ միասին, իրական վերնախավեր միասին աշխատանք էր, որը հիմա հասել է այն պահին, երբ մենք բոլորս պետք է հասկանանք, որ սա առաջնահերթությունն է։ Եթե չանենք հիմա դա, այո, ինչպես ասաց պարոն Բաբաջան, այլընտրանք չկա։